հարգելի պարոն Կարապետյան, հարգարժան գործընկերներ, այսօր մենք լրջագույն ազգային անվտանգության խնդիր ունենք։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ամենաշատն է արծարծվում խաղաղությունը, բայց այդ խաղաղությանը ու ստորագրված փաստաթղթերին զուգահեռ մեր երկրում ինքնիշխան տարածքում խախտված է տարածքային ամբողջականությունը։ Հայաստանի Հանրապետության 4 մարզերում ադրբեջանական զինված ներկայություն կա, եւ չնայած որ ստորագրվել են փաստաթղթեր, որոնք ենթադրում էին, որ պետք է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը երաշխավորվի, ինչը բացառում է այլ պետության զինված ներկայություն, դրան զուգահեռ ոչ միայն ադրբեջանական զորքերը չեն հեռացվել այդ տարածքներից, այլև օդում կախված է մնացել այսպես կոչված անկլավների հարցը։ Այս խնդիրները իրոք շատ մտահոգիչ են, դրա համար մենք իշխանություն գալուց անմիջապես հետո ընդամենը մեկ շաբաթվա ընթացքում ընդունելու ենք այս կարևոր օրենքը մեր երկրի համար՝ Սաֆարովի կանխարգելման օրենքը։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։